Ամենայն հայոց կաթողիկոսը եկեղեցիների համաշխարհային խորհրդի համանախագահն է առաջիկա 8 տարիների համար։ Այդ եւ հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթով եկեղեցիների համաշխարհային խորհրդի գործադիր կոմիտեի նիստը գումարվեց Հայաստանում։ Ավելի քան 40 քրիստոնյա եկեղեցիների հոգևորականներ մայրաթորում քննարկեցին էկումենիկ հիմնախնդիրներ։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդն այն վայրն է, որտեղ հանդիպում են քրիստոնյա եկեղեցիները, միասին աղոթում, բանակցում եւ քրիստոնյա աշխարհին ուղղված մարտահրավերների դեմ պայքարի ծրագրեր մշակում։ Առաքելության եւ էկումենիզմի, խաղաղության եւ ապահով կեցության, արդարության եւ ստեղծարար կյանքի գաղափարների շրջանակում եկեղեցիների համաշխարհային խորհուրդն իրականացնում է սոցիալ-տնտեսական, կրթական, առողջապահական, մշակութային ծրագրեր աշխարհի շուրջ 120 երկրում։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի գործադիր կոմիտեի ժողովը մեկնարկեց ամենայն հայոց կաթողիկոսի նախագահությամբ եւ օրհնությամբ։ 5 օրերի ընթացքում ժողովականները քննարկեցին քրիստոնյա աշխարհին հուզող հիմնախնդիրներ։ Կարծում եմ, քրիստոնյաների հիմնական մարտահրավերն այսօր աշխարհում տիրող ծայրահեղականությունն է։ Չար ուժերը կրոնի անբանտակ հալածում եւ սպանում են միլիոնավոր մարդկանց, անախորժություն սերմանում ամբողջ աշխարհում։ Քրիստոնեության միջոցով հարկավոր է սեր, խաղաղություն, միասնություն եւ հաշտեցում սերմանել, քանի որ աշխարհն այսօր շատ պարակտված է։ Մեր մյուս մտահոգությունը չքավորությունն է, անմարդկային պայմանները։ Բոլորս իրավունք ունենք արժանավայել կյանքով ապրելու։ Մեզ համար ամենակարևոր առաքելությունը Աստվածաշունչն աշխարհին ներկայացնելն է, մեր հավատքի մասին խոսելն ու մարդկանց ասելը, որ Աստված սեր է ու հույս։ Եվ մենք այս ուխտագնացության միջոցով փորձում ենք մեկ միասնություն ստեղծել, որը խաղաղություն, արդարություն է սիրում և համախմբում է աշխարհի տարբեր ծայրերում գտնվող մարդկանց։ Հոգևոր և քաղաքական ուղիները մեկտեղելով փորձում ենք որևէ լուծում գտնել աշխարհում տիրող բռնությունների կանխման համար։ Ես այստեղ եմ, որպեսզի խոսեմ Պակիստանի կրոնական փոքրամասնության անունից, հիշեցնելու համար, որ մենք մենակ չենք։ Հայաստանում նույնպես հավատքի համար ընկած նահատակներ կան, թեկուզ և դա 100 տարի առաջ էր։ Խնդրում ենք, աղոթեք մեզ համար և թող Աստված պահպանի հայոց եկեղեցին։ Եկեղեցիների համաշխարհային խորհրդի գործադիր մարմնի նիստի մասնակիցներն այցելեցին Ծիծեռնակաբերդի հուշահամալիր, հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության նահատակների։ Կատարվեց համատեղ հոգևոր արարողություն։ Ներկաներն աղոթեցին մերձավոր արևելքի երկրներում հակամարտությունների դադարեցման, խաղաղության հաստատման և քրիստոնյաների անվտանգ կյանքի համար։ Արժեքներն ավելի են շեշտադրվում, երբ հասարակությունների միջև բախումներ են սկսվում։ Այդ ժամանակ քրիստոնեությունն առանձնանում է իր դրականությամբ։ Բախումների ժամանակ հարկավոր է կենտրոնանալ այնպիսի վեհ զգացողության վրա, ինչպիսին սերն է, քանի որ Հիսուս Քրիստոս սեր է։ Կցանկանայի, որ մեկս մյուսի թերությունները սիրո, ոչ թե քննադատության տեսանկյունից դիտարկեինք։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը դեռևս 70-ականներից աշխարհի տարբեր հարթակներից բարձրացայնում է հայոց ցեղասպանության մասին։ Հայաստանում գտնվելու օրերին եկեղեցիների համաշխարհային խորհուրդը ևս մեկ անգամ հանդես եկավ ցեղասպանությունը ճանաչելու և դատապարտելու կոչով։ Ծիծեռնակաբերդում կենտրոնական կոմիտեի մոդերատոր Ագնես Աբումն ընթերցեց հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի առիթով եկեղեցիների համաշխարհային խորհրդի գործադիր կոմիտեի որդեգրած հռչակագիրը, որում մասնավորաբար ասվում է. Հիշատակի այս արարողությունների միջոցով մենք ճանաչում ենք, որ այս ողբերգական իրադարձությունները տեղի են ունեցել, և դրանք պետք է կոչվեն իրենց ճիշտ անունով։ Հայոց ցեղասպանությունը նույն պատմական և քաղաքական համատեքստում ուղեկցվել է ցեղասպանական գործողություններով մյուս արամեական, քաղդեական, ասորական, սիրիական և հունական ցակման համայնքների, մեծամասամբ քրիստոնյաների նկատմամբ, ինչ նախտահարել է 20-րդ դարասկզբի պատմությունը։ Այսպիսի իրադարձությունների մերժումը անպատիժ թողնել է և մոռացության մատնել է խրախուսում է դրանց կրկնությունը։ Նրանք, ովքեր մերժում են կամ ձեռք են բարձրացնում քրոջ կամ եղբոր կյանքի և արժանապատվության վրա, քայքայում և ոչնչացնում են և զոհի, և իրենց մարդկային բնությունը։ 19-րդ դարավերջին սկիզբ առած էկումենիկ շարժումը կարողացել է միավորել աշխարհի քրիստոնյաներին։ Եկեղեցիների համաշխարհային խորհուրդը 365 եկեղեցու միություն է, որի առաջնայնություններից է կրոնական հանդուրժողականության և քրիստոնեական եկեղեցիների միջև եղբայրական հարաբերությունների ստեղծումը։ Մեր եկեղեցին խորհրդին անդամակցում է 1962 թվականից։ Հայաստանում եկեղեցիների համաշխարհային խորհուրդը համագործակցում է Մայրաթորի միջեկեղեցական հարաբերությունների գրասենյակի և Կլոր Սեղան բարեկորցական հիմնադրամի հետ։ Սուսաննա Պետրոսյան, Արտաշես Մաթևոսյան, Վարդգես Մանուկյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։
Պատանիները, ում հյուր ընկալել է մայրաթորի քրեակատարողական հիմնարկների հոգևոր պատասխանատու Ռուբեն Աբեղազարգարյանը, անչափահաս դատապարտյալներ են, որոնց նկատմամբ նշանակված ազատազրկման պատիժը պայմանականորեն չի կիրառվել։ Նրանք այժմ գտնվում են արդարադատության նախարարության այլընտրանքային պատիժների կատարման բաժնի աշխատակիցների հսկողության տակ։ Անչափահաս դատապարտյալների նկատմամբ իրականացվող վերահսկողությունն առավել արդյունավետ դարձնելու նպատակով բաժնի աշխատակիցները նրանց պարբերաբար տարբեր միջոցառումներում ու ծրագրերում են ընդգրկում։ Մեկ օր մայրաթորում ծրագրի շրջանակում իրենց շրջայցը պատանիներն սկսեցին մայրաթորի կարևոր կառույցներին ծանոթանալու։ Մարտաճարում միասնական աղոթքի և օրհնության կարգի մասնակցեցին։ Հերոպայի նրանց երևելի և աներևույթ թշնամուց։ Այս պահին Հայաստանում այլընտրանքային պատիժ է կրում 16-ից 18 տարեկան 36 անչափահաս։ Շուտով մեր երկրում պրոբացիոն ծառայություն է ստեղծվելու։ Այս ծառայությունը զարգացած երկրներում վերականգնողական արդարադատության կարևոր տարերից է։ Ընդհանրապես պրոբացիոն ծառայությունը ի սկզբանե 1900-ական և 1800-ական թվականների վերջերին տարբեր երկրներում ստեղծվել է հոգևորականների շնորհիվ, և դրա համար սա հենց նպատակը նաև նա էր, որ սկիզբը առաջի քայլերը կատարենք նաև հենց այցելությունով Մայրաթոր Սուրբ Էշմիածին։ Օրվա երկրորդ կեսին պատանիներն այցելեցին Մայրաթորի թանգարաններ։ Եղան Գանձատանը Ռուբեն Սևակ թանգարանում։ Բաներ կային, որ չգիտեի, իմացա ու իմ հոգու հանգստության համար շատ հաճելի էր ինձ, էլի որ եկա ու տեսա ինչ պետք էր, չէի տեսել, չէի եկել։ Արդարադատության նախարարության քրեակատարողական վարչության այլընտրանքային պատիժների կատարման բաժնի պետ Լևոն Ավետիսյանի խոսքով, վերջին տարիներին անչափահասների մասնակցության փանցագործությունների թիվը կտրուկ նվազել է։ Ոլորտի պատասխանատունները սա պայմանավորում են կանխարգելիչ աշխատանքների արդյունավետությամբ, որտեղ իրենց գործուն ներկայությունն ունեն հոգևորականները։ Եթե մենք ուզում ենք ունենալ առողջ հասարակություն, եթե մենք ուզում ենք ունենալ առողջ ազգային հոգևոր բարոյական արժեքներով այդպես ներծծված կյանք, որը մեր ամբողջ ուշադրությունը պետք է դարձնենք նոր սերնդին, մանուկներին, պատանիներին, երիտասարդներին, եւ այսպիսի այցերը կարծում եմ այդ մի փոքր քայլ է ճանապարհին։ Շրջայցի ավարտին պատանիներն այցելեցին Սուրբ Գայանե վանք, որտեղ նրանց հետ անմիջական զրույց ունեցավ Մայրաթորի վանորեից տեսուչ Արտակ եպիսկոպոս Տիգրանյանը։ Սրբազան հայրը հիշեցրեց պատանիներին, որ Աստված է քննում յուրաքանչյուրին և մարդիկ չէ, որ պատժում կամ դատում են իրենց նմաններին։ Ցանկացած մարդ կարող է սխալ գործել, գլխավորն այն է, որ կա այդ սխալն ուղղելու հնարավորություն, ասաց սրբազանը, հորդորելով հետագայում ապրել այնպես, որ նրանց օրինակը բարի և ուսանելի լինի մյուսների համար։ Աստղիկ Հակոբյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։Զվարթնոցի տաճարի տարածքը մարդաշատ է։ Դեռ շաբաթներ առաջ սոցիալական ցանցերում տարածված լուրը, որ այստեղ երաժիշտ Տիգրան Համասյանը ներկայացնելու է իր «Լույսի լուսո» նախագիծը, ոգևորության մեծ ալիք էր բարձրացրել, հատկապես որ մուտքն ազատ էր լինելու։ Մարդիկ այստեղ էին ընկերախմբերով, ընտանիքներով, մեծ ու փոքրով։ Նախատեսված ժամից շուրջ 1 ժամ ուշացումով վերջապես Տիգրան Համասյանն ու Հայաստանի պետական կամերային երգչախումբը Հարություն Թոպիկյանի ղեկավարությամբ ներկայացան հանդիսականին։ Մինչ համերգի մեկնարկը, երաժիշտների ու հավաքվածների ուշադրությունը գրավեց փոքրիկ ուղղաթիռ տեսախցիկը, որը Տիգրանն իրեն հատուկ հումորով փորձում էր հեռացնել։ Լույսի լուսոն 5-ից 20-րդ դարերի հայկական հոգևոր երաժշտության յուրովի մեկնաբանությունն է։ Դաշնամուրի և երգչախմբի համար այս նախագծում Մեսրոպ Մաշտոցի, Գրիգոր Նարեկացու, Գրիգոր Պահլավունու, Ներսես Շնորհալու, Մխիթար Այրիվանեցու, Մակար Եկմալյանի, Կոմիտասի օրհներգները, շարականները, տաղերն ու գանձերն են։ Բոլոր աշխատանքները սկսած հայրապետական մաղթերգից գրված են գրաբարով։ Հայկական հոգևոր երաժշտությունը Տիգրան Համասյանը դեռ պատանեկան տարիքում է բացահայտել, բայց դրանց մոտենալու և սեփական մոտեցմամբ ներկայացնելու համարձակություն չի ունեցել։ 2 տարի առաջ է միայն սկսել խորությամբ ուսումնասիրել դրանք ու անել առաջին մշակումները։ Հայրապետական մաղթերգի մշակումը գնացքի մեջ է ծնվել, Գերմանիայից Չեխիա ճանապարհին։ Բավական երկար է տևել Պահլավունու «Ով զարմանալիի» մշակումը, բոլորը սակայն վերջնական տեսքի են բերվել երգչախմբի հետ փորձերի ժամանակ։
Lui Silusoi շրջագայությունը սկսվել է մարտի 24-ին Երևանյան պրեմիերայով։ Նախագծին արդեն ծանոթ են նաև եվրոպական տարբեր երկրներում, որտեղ երաժշտի ու նվագախմբի համերգներն ավարտվել են. Բելգիայի, Չեխիայի, Ֆրանսիայի, Ռուսաստանի, Շվեյցարիայի, Լյուքսեմբուրգի, Իտալիայի, Գերմանիայի եկեղեցներում ու համերգասրահներում հանդիսատեսի շարքում գրեթե բոլորը օտարերկրացիներ էին։ Հարցազրույցներից մեկում նշել է Տիգրանը. Նրա խոսքով համերգները լեփ-լեցուն դահլիճներում են անցել և շատ լավ ընդունվել։ Լուիս Սիլուսո նախագիծը հայկական հոգևոր երաժշտության նորովի մեկնաբանությունն է։ Յուրատեսակ երախտագիտություն դրա հիմնադիրներին։ Եվ պատահական չէ, որ նախագծի շրջանակում դրանք հնչում են հին եկեղեցներում ու վանքերում, որտեղից և սկիզբ են առել։ Պահպանված են 8 ձայնեղանակային համակարգն ու օրենքները, բայց դրանց Տիգրան Համասյանը նոր իմպրովիզացիոն ու ջազային մոտեցում է տվել։ Զվարթնոցի համերգին ներկաները երկար էին սպասել, բայց տեխնիկական պատճառներով բոլորը չէ, որ հնարավորություն ունեցան վայելելու այն։ Բացօթյա համերգի համար համապատասխան հնչողության բացակայությունը հնարավորություն չէր տալիս տարբեր ծայրերում կանգնած հանդիսականին լսել ելույթները։ Դեռ համերգը չավարտված, սոցցանցի համերգի հրավերի էջում արդեն հայտնվում էին ներկաների վրդոված գրառումները, դրանք սակայն առայժմ անարձականք են կազմակերպիչների կողմից։ Առաջիկայում Լուիս Սիլուսո նախագիծը ներկայացվելու է Ստեփանակերտում և Գյումրիում։ Տիգրան Համասյանն ու կամերային երգչախումբը մեկնելու են նաև Թբիլիսի, երկու համերգ ունենալու Սուրբ Էջմիածին եկեղեցում և Թբիլիսիի պետական կոնսերվատորիայի դահլիճում։ Վրաստանի մայրաքաղաքում համերգներից հետո նախագիծը ներկայացվելու է Թուրքիայում։ Տիգրան Համասյանն այնքան էլ չի կարևորում, թե որքան մարդ կգա Թուրքիայի համերգներին։ Կարևորն այն է, որ Աղթամարի Սուրբ Խաչ, Դիարբեքիրի Սուրբ Կիրակոս, Կայսերիի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ, Վաքվի Սուրբ Աստվածածին և Ստամբուլի Բյուզանդական Սուրբ Իրեն եկեղեցիներում հայկական հոգևոր երաժշտություն է հնչելու։ Երաժիշտը հուսով է, որ ցանկում կընդգրկվեն նաև Կարսն ու Անին, եթե իհարկե համերգները հաստատվեն։ Իսկ արդեն այս տարվա սեպտեմբերին ECM ընկերության հետ համատեղ թողարկվելու է Լուիս Սիլուսո նախագծի ձայնասկավառակը։ Լիլիթ Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, Եկեղեցական կյանք։ Հայ մեծ գրող Հովհաննես Թումանյանի Թբիլիսիի տունը գտնվում է Ամաղլեբա փողոցի 18 հասցեում։ Թումանյանն այստեղ ապրել է 1909-ից 1923 թվականներին։ Այս բնակարանն էր, որ 19-րդ տարի վերջին դարձավ հայ գրողների ակումբ հավաքատեղին, որը կոչվեց Վերնատուն ու մեծ հեղինակություն ձեռք բերեց։ Այստեղ էին իրենց առաջին ստեղծագործությունները կարդում հայ մեծանուն գրողները և հենց ինքը՝ Թումանյանը։ Առհասարակ Թբիլիսին Թումանյանի ստեղծագործական կյանքում կարևորագույն դեր է խաղացել։ Տան 6 սենյակներից 4-ը վերածվել էին գրադարանի, իսկ մյուս 2-ը մնացել գրողի ժառանգներին։ Անկախացումից հետո Թբիլիսիի քաղաքապետարանը որոշ հանգամանքների բերումով գրադարանային մասը փոխանցել էր Վրաստանի մի քաղաքացու, ումից գնվել է այդ հատվածը։ Վերջերս Վիրահայոց թեմի առաջնորդի դիմումով Սուրբ Գևորգ եկեղեցու հիմնադրամի միջոցներով գնվեց նաև շենքի ժառանգներին պատկանող մասը, և այժմ Հովհաննես Թումանյանի Թբիլիսյան բնակարանը ամբողջությամբ պաշտոնապես փոխանցվեց Վիրահայոց թեմին։ Սպասված իրադարձությունը տեղի ունեցավ հունիսի 8-ին։ Միջոցառմանը ներկա էր Հայաստանի գրողների միության պատվիրակությունը նախագահ Էդվարդ Միլիտոնյանի գլխավորությամբ։ Հյուրերն այցելեցին Խոջիվանքի հայ գրողների և հասարակական գործիչների պանթեոն և ծաղիկներ խոնարեցին ամենայն հայոց բանաստեղծ Հովհաննես Թումանյանի շիրիմին։ Այնուհետև ուղևորվեցին Հովհաննես Թումանյանի Թբիլիսյան բնակարան, որտեղ նրանց միացան Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանության խորհրդական Կարեն Մելիքյանը, Վրաստանի գրողների միության նախագահ Մաղվալա Գոնաշվիլին, Ցիսկարի ամսագրի խմբագիր գրող
Բաղաթել Արաբուլին եւ այլոք։ Մենք հավատում ենք, որ նոր ժամանակներում են Հայաստանի եւ Վրաստանի գրողները, միասին այստեղ աշխատելու են եւ Հովհաննես Թումանյանի վրաց մեծ հեղինակների ոգին օգնելու են, որ մեր բարեկամությունն ու եղբայրությունը շարունակվի։ Չմոռանանք, որ այստեղ գործել է հայ գրողների առաջին միությունն աշխարհում։ Հայաստանից դուրս, բայց հայաշատ Թիֆլիսում, հայ ժողովրդի ամենամոտ բարեկամ քաղաքում, որը այն ժամանակվա մեր հայ մշակույթի եւ արվեստի ամենահայտնի եւ անվանի քաղաքն էր։ Հայաստանի գրողների միության նախագահ Էդվարդ Միլիտոնյանը հանդիսավորապես վիրահայոց թեմի առաջնորդ գերաշնորհ տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանին հանձնեց տամբանալիները։ Տունն այսուհետ կոչվելու է Մշակույթի եւ Արվեստի թումանյանական վերնատուն, որի գործունեությունը ուղղված է լինելու երկու քրիստոնյա ազգերի համագործակցության, բարեկամական հարաբերությունների եւ ստեղծագործական կապերի զարգացմանն ու խորացմանը։ Իրականացվելու են գրքերի քննարկումներ եւ շնորհանդեսներ, հայկական եւ վրացական ստեղծագործական մշակութային միջոցառումներ։ Շենքում գործելու է դահլիճ, քարալեզու գրադարան, հայկական բարեգործական ընդհանուր միության վիրտուալ համալսարանը, սենյակներից մեկն էլ կրելու է Լևոն Անանյանի անունը։ Կարծում եմ, մենք ժամանակակիցներս պիտի շարունակենք այդ ոգին բարեկամության, մեր քրիստոնյական ոգու եւ լավ նշանակալից ստեղծագործություններով նրանց հիշատակը պայծառ պահենք։ Հայաստանի գրողների միության նախագահ Էդվարդ Միլիտոնյանը եւ Վրաստանի գրողների միության նախագահ Մաղվալա Գոնաշվիլին ստորագրեցին համագործակցության մասին հուշագիր։ Վիրահայոց թեմի առաջնորդ գերաշնորհ տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանն իր օրհնության եւ գնահատանքի խոսքում, որն անվանեց պատմական եւ թեմի անունից ստանձնեց անհրաժեշտ վերանորոգման եւ կահավորման աշխատանքը։ Մարինե Քոչարյան, Եկեղեցական կյանք։